Լրատվական ռադիոն եկ լսում կամ եթե դիտում եք մեր մուլտիմեդիա հարթակներում սկսում ենք գործարար 5-7-ին այս պահին մեր եթերում բիզնեսի անատոմիա հաղորդումն է մեր տղավարում հյուրընկալել եմ Նունե Ազիզյանին Վիտրումի համահիմնադիր երկրորդ խոսափողի մոտ Մոնիկա Մամյանը աշխատի բարի ըննուն է։ Ողջույն Մոնիկա ջան։ Շնորհակալ եմ շատ որ այստեղ եք։ Վիտրումի մասին, ցեզեծ ծրուցել եմ վերջին անգամ երևի մոտ 4-5 տարի առաջ, երբ նոր եկդ էր։ Բայց քանի որ մեր լսարանին շատ ծանոթ չէ, թե ինչ է Վիտրումը, ինչպես է ստեղծվել ձեր պատմությունը, ես կuzam այդտեղից սկսենք։ Ինչ է Վիտրումը եւ ինչպես նոեմբերյան համայնքում ձևավորվեց այդ գեղեցիկ միջավայրը, այսպես ասած։ Նախ ճանաչնակալեմ հราวերի համար, նշեմ, որ այո, բավականին շատ փոփոխություններ են եղել մեր վերջին խոսակցությունից հետո, սկսեմ սկզբից Վիտրումը, որը իրենց ներկայացնում է Ար աշխատարան Արվեստանոց զբաղվում է օրգանական ապակուց, ապակի եւ փայտի համադրությամբ, ձեռագործ էլեմենտների համադրությամբ, կրծքա նշանը, կրծքա զարդերի, լուսամփոփների, ժամացույցների, ինչպես նաեւ պատի դեկորների արտադրությամբ։ Մենք հիմնվել ենք, հիմնադրվել ենք 2019 թվականից պաշտոնապես, գործում են 2019 թվականից, համահիմնադիրներն են Քես եւ Սիրանուշ Ամիրաղյանը, ում հետ նաեւ ընկերուհիներ են քանդիսանում։ Եվ ամեր ընկերությունից է դեղափոխվել բիզնեսը, երբ որոշել են նոեմբերյան համայնքում հիմնել մի բիզնես, եւ այդ պիսով կարծրատիպեր կօտրալ, որ հնարավոր է շատ քիչ ներդրումներ իրականացնելով, հենել սահմանամերց հնդիսացող քաղաքում որոշակի փոփոխություններ կատարել, որոշակի բիզնես հիմնադրել եւ ինչու՞ չէ նաեւ օրինակ հանդիսանալ տեղի երիտասարդների համար։ Հենց դրանից խոսենք այդ կարծրատիպերը մշտապես կան, որ բիզնես կսկսելը հատկապես սահմանամերց համայնքներում, գյուղերում միշտ բարթե դուք ինչպես կարողացաք այդ որոշումը իրագործել եւ ընդտածք ինչպես եղավ ծախողումներ արդյոք եղել են թե մշտապես փորձել եք հախտահարել ամեն բան Աննախ երևի թե ասեցամ նրանից, որ կարևորը դրամ դրական տրամադրվածությունն է, բացառվում է այնպեսի ոլորտ, որտեղ խոչընդոտներ եւ բարդություններ չկան, ամենջ կախված է թե ինչպես է տրամադրված դրանք հաղթահարելուն։ Բնականաբար բարդություններ շատ կան, ինչպես նշեցիք, սպայմանավորված նաեւ սահմանամեր դինելու փաստով, պայմանավորված այն փաստով, որ նոեմբերյանը ինքը բավականին հերոս է գտնվում հումքի ձեր կբերերու կենտրոններից, մեծամասամբ Երևանիից են ձեր կբերում մեր հումքը, ինչպես նաեւ Հայաստանից դուրս բայց կարողացել ենք այդ բարթությունները նաև խոչընդոտները վերածել հնարավորությունների եւ գեղեցիկ եւ ստեղծագործ կերպով դրանք հաղթահարել։ Իսկ վիտրում ի՞նչ է նշանակում։ Վիտրումանն անվանորդջ բավականին երկար քննարկումներ են ունել իմ եւ Սիանոշի ինչպես նաեւ Ռամուսիների հետ, այսպես գլոր շրջան կազմելով։ Վերջի վերջո անտրվել է վիտրում, տարբերակը վիտրումյով գրվող լատիներենում նշանակում է ապակի, մենք մի փոքր փոփոխել ենք վիտրում սենյակում, այսինքն նպատակ ունենալով ստեղծել սենյակ, որտեղ ապակին կյանքի կստանամ։ Դուք ցերամուսիներից խոսեցիք, թիմում ներկրված են ամուսինները եւ ինչ çapով։ Շատ մեծ ճափով ներգրաված են հենց մենակ այն առումով, որ իրենք պաշտապես մեր ទីկունքին են եւ օգնում են ցանկացած հרץով։ Այս փունը բնականաբար որպես կամավորներ են ընդգրկված, բայց շատ-շատ օգնում շատ, շատ, են։ Միայն ամուսինները չէ, նաեւ ընտանիքի այլ անդամները, որովհետեւ լինելով երեխաների մայր, ունենալով ընտանիք, որոշակի ինչ որ պարտականություններ եւ այլն բավականին դժվար է այդ ամենին չհամատեղել բիզնեսի հետ, բայց ទីկունքում ունենալով այդպիսի լավ ընտանիք, ունենալով ջերմ հարաբերություններ, երբվիցե նման խնդիր առաջ չեն կաննել, այսինքն հաշտությամբ հաղթահարել ենք։ Այսինքն կարող ենք ասել, որ սա նաև ընտանեկան բիզնես է, ինչ որ ճափով։ Ահա օկնությունների առումով, այո, ըն ընտանեկան բիզնես կարելի ասել, որտեվ իրոք ընտանիքի կողմից օկնությունը եւ աշտաբային մերթի կունքին լինելը եւ գաղապհարապես եւ ինչքանով որ հասնում է կարողանում են ֆիզիկապես շատ մեծ օկնությունը։ Ա վիտրումի ստեղծման ողնարկին, ինչ հեիք ստեղծում եւ այսօր ինչ տեսականի ունեք։ Մի քիչ այդ փոփոխություններից կընտրեի, որ մենք պատմենք։ Նա սկսան այդ դերից, որ վիտրումը երբոր հիմնադրվել է, սկսու սկսել ենք որոշակի ինչ-որ սուվենիրային, ինչ-որ արտադրություններից, լուսամփոփներ, այսինքն մոմակալներ ենք պատրաստում ապակե գոլբաների վրա նկարելով։ Հետո երբոր արդեն հասավ են պահը, երբոր մենք մեր араած աշխատանքի վորակից գոհ էինք եւ արդեն պատրաստ էր որպես <strong>product</strong> վաճարկի դուրս գալ, արդեն գրանցեցինք վիտրումը, ունեցանք նաեւ Facebook-յան էջ։ Այդ պահից սկսած մենք մեր առաջ նպատակ ենք դրել յուրաքանչյուր տարի գոնե 1 նոր արտադրտեսակ ավելացնել, ու մինչ այս փահը կարծես թե կարողանում ենք։ Հաջորդ տարում սկսեցինք լուսամփոփների արտադրություն, որը ապակու վրա փայտի կառկասով, փայտի համադրությամբ ապակու վրա նկարելով կարողանում ենք հետաքրքիր եւ խորհրդավոր ապատկերներ ստանալ։ Օրինակ, ի՞նչ ապատկերներով եք փորձում։ Մենք հիմնականում մուլտհերոսների պատկերներով ենք փորձում իրականացնել այդ արտադրել է tartar drank-ը, ցածկային կերպարներով բնութունից էլեմենտներ, նաև շատ ոգեշնչվում ենք մեր հայկական զարդանախշերից, այսինքն գորգագորտության էլեմենտները վերցնելով եւ մի փոքր տեղայնացնելով մեր գորտի հետ կարողանում ենք հետաքրքիր патկերներ ստանալ։ Նաև առանձնահատկություններից մեկը կայանում է նրանում, որ մենք կարողանում ենք անհատապես աշխատել յուրաքանչյուր հաճախորդի հետ, այսինքն զրուցելով նրա հետ հասկանալ թե ինչ պատկերացումներ ունի, ինչ է ուզում վերսնական process-ում ստանալ եւ կարողանում ենք իրեն հարմար եւ իրեն նախընտրելի նախագծել ու արդեն իսկ արդեն պրոդուկտիվ վերածել Իսկ մեծականակ патտերներ իրականացնում եք, թե անհատապես են աշխատանքները, այսինքն ինչ որ մեկը դիմում է ձեզ, ինչ որ պատվերը տալիս, փորձում եք աշխատանք տանել այդ ուղությամբ։ Երկուսն էլ, այսինքն եւ անհատական պատվերներ ենք վերցնում, աշխատում ենք հաջախորդից սկզբից միջև վերջին փուլը արդեն ապրոդուկտ տալու եւ արդեն մեծ արտադրություններ ենք իրականացնում, հաճորդ product-ը, որը որ կուզեի ավելացնել կրծքազարդերն են, որոնք ելի ձեռագործ են ամբողջությամբ, այսինքն զրոյից երաճապի վրայն է եւս վիտրոմ մի արտադրանք է։ Այսինքն 0-ից մենք նախագծում ենք <strong>պրոդուկտը</strong>, հետո հաստոցներով կտրվում է եւ դրա վրա ձեռքով նկարվում է։ Համագործակցում ենք խանութների հետ։ Երևանում ունենք որոշակի խանութ սրահներ, որտեղ ցուցադրված են մեր <strong>պրոդուկտները</strong> եւ շուտով նախա նախատեսում ենք արդեն ավելի end line-ի տեսականին, նաեւ արդեն այդ թիրախավորումը մի քիչ ավելի line-ը վերցնել։ Նունը դուք և... Ամուսիններին եթե թիմում ես պահին չուաշվենք դուք եւ Սիրանուշն եք թիմում հիմնական աշխատանքը կատարում ինչպես է գործը բաշխում Գործի ղախումը շատ այսպես սահուն է կատարվել, քանի որ Սիրանուշը մասնագիտությամբ նկարչուհի երաճապ մոդելավորող է, ես մասնագիտությամբ տնտեսագետ եմ, այսպես ասած, աշխատանքի բաժանումը ինքնստինքյան ստացվել է, այսինքն որ պրոդուկտի նախագծման ղեղարվեստական մասի համար պատասխանատուն Սիրանուշն է, ֆինանսական մարքեթինգային հարցերով հաճախորդների հետ վասարքման հարցերով պատասխանատուն ես եմ։ Ու ամենակարևորը, մեր գործունեության հինքում ընկած է անսահման մեծ վստահությունը եւ յուրաքանչյուր tourist nokatmam anhatapes եւ irakhan churis kataratz gorti nokatmam. Ainsikn menk vstahumenk irar, vstahumenk mer kataratz gortin, espisov vorove khntir ashxatanki bazhanman hetkapvas derr eves chenk unetsel. Yerp tsavalner e metsanum en ashxatanki, timu mets astnelu pahanj a espes tsevarvum, bats Դուք սկզբից սկսել եք, եք երկուսով եւ շարունակում եք այս տարիների ընթացքում գործը կատարել երկուսով։ Ինչպես է ստացվում, արդյոք բարդ չէ էդպես, ցանկություն չկան երգravel թիմը մեծացնել։ Ա վերջերս մենք մասնակցել ենք դրամաշնորային ցրագրերի, որի արդյունքում հաղթելով ձեռք են բերել հասստոցներ։ Հասստոցները ձեռք բերելու նպատակն է արտադրտեսային լայնումը եւ ավելի շատ դեպի արտադրության process գնալը։ Այդ փուլից հետո արդեն մենք մեկ աշխատող ենք ներգրավել այս պահին դերևս նկարչուհի, ով զօկնում է նկարչական գեղարվեստական հարցերով եւ առաջիկայում նախատեսում ենք նորից աշխատագիտներ ներգրավել նոեմբերյան համանգից, ովքեր արդեն արտադրամասում կկարողանան մեր գործը մի փոքր հեշտացնել։ Դունե նշեցիք, որ ֆայտեկ օկտագորցում որպես հումք ապակի, էլ ինչ ինչ هيك օկտագորցում եւ նաեւ մի հարց, որտեղից է հումքը ձեռք բերվում ապա այդ ապագի օրգանականապակի այնտեղ կաշվի դետալները կօգտագործում են մեր ապրանքների մեջ հումքը մեծամասամբ ձերքեբերվում բնականաբար Երևանից ցավոկ նոեմբերյան տարածաշրջանը այդ առումով այնքան էլ հարուստ չէ Փայտի հետ կապված, փայտի աշխատանքների հետ կապված հումքը աշխատում ենք ձերբերել տեղի արտադրամասերից, որտիսի խթանենք նաև մարզում, ինչ որ մի առումով մենք էլ գործընկեր հանդիսանանք եւ բիզնեսին աճ առումով խթանենք։ Եթե կողքից նայելու լինեք վիտրումի աշխատանքները, ինչը կառանձնացնացնեք, ինչն է ձեր յուրահատկությունը, որ ամեն դեպքում կտարբերվեք բոլորից։ Մեր յուրահատկությունը երևի թե հն համատական մոտեցումն է յուրաքանչյուր <strong>պրոդուկտին</strong> հաճախորդի <strong>պատկերացումները</strong> վիզուալիզացնելու մասով նկատի ունեմ Երևի թե դա։ Եվ մենք մեր համար բարձր նշաձող են կសահմանել, ինչ որ անում են կպարտադիր անել բարձր ворակով։ Եվ դերևս կարծես թե կարողանում ենք այդ նշաձողով առաջ գնալ։ Գալով մի քիչ ընդհանրական բիզնեսի մակարդակ, առհասարակ ձեր տեսակետն եմ ուզում իմանալ, բիզնես սկսելու համար ինչ նախադրյալներ են պետք, որպեսզի հաջողությունները գերազանց են ցախողումներին եւ մի հարց էլ արդյոք ցախողումները mashtapes պատճառ չեն դառնում որպեսի ընթացքը ավելի լավը լինի եւ մոտիվացիան մեծանա Верչիցս կsem պատասխանել միանշանակ համաձայն եմ Ձեր հնչեցրած տեսակետի հետ։ Կախված է նրանից, թե դու ցախողումը ինչպես էս ընթանում, անցնում։ Ցախողումը ընթանում էս որպես Մարտահրավեր, որը հաղթահարելով միաստիճան ավելի բարձրés ընթանալ առաջ գնալու, թե ցախողումը համարում էս որպես չստացված, ուրեմն փոխեմ գործունեության ոլորտը։ Բիզնեսիննելու կամ կարևոր նախադրյալներից մեկը երևի թե նախ ցանկությունն է նաև իմ ես իմ տեսակետն ասեմ իմ հարցում այդ հարցում ելի բախտը բերելը կարևոր է ճիշտ գործընկեր ընտրելը եւ եթե որոշում եմ որ պետք է բիզնեսը հիմնել մեկ, մեկ, մեկից ավել անձանցով երկու կամ երեք շատ կարևոր է ճիշտ համապատասխան գործընկեր ընտրելը որ համագործակցությունը հիմնված լինի փոխադարձ վստահության վրա ինչպես ընտրեն ճիշտ գործընկեր ինչը հաշվի առնել դժվարն է պատասխանել, որովհետև կարծես թե մեր առում մեր պահով այնտեն ինքնին ցտացվել է։ Երևի թե պետք է հաշվի առնեն ընդհանուր արժեքները, արդյոք այդ անձինք, կապչունի ինչ մասնագիտություն ունեն, ընդհանուր մի տեսլական ունենան ընդհանուր արժեքային համակարգով նման լինեն, երևի թե դա է։ Նպատակը ո՞րն էր բացի բիզնես սկսելուց, Vitrum-ը ինչ նպատակ էր հետապնդում, երբ որ դուք այն սկսեցիք։ Vitrum-ը նպատակ էր հետապնդում կոտրել այն կարծրատիպը, որ on Nike. Սակայն ամرز քաղաքում առանց որևէ լուրջ ներդրման, որով հետո մենք մեր բիզնեսը սկսել ենք, յուրաքանչյուրս մեր աշխատավարձից 50000 դրամ հատկացնելով եւ նախնական փ <li>ֆունկա գնելով, հա։ Այսինքն առանց որևէ լուրջ ներդրման բիզնես հիմնել եւ առաջ տանել հաղթահարելով բոլոր խոչընդոտները, բոլոր կարծրատիպերը։ Ձեր սեփական գրպանից այդ ներդրումները երկար ժամանակ են տևել, թե եկամուտը միանգամից նկատվել է սեփական գրպանից երիվիթե միակ ներդրումն է եղել սկզնական փ <li>այնուհետև փորձել ենք որևէ եկամուտ ճանանալով ինքներս փորձել ենք բիզնեսի վերած եկամուտը նորից արժանաություն մեջ դնել եւ միջև բոլորովին վերջերս էլ այս սկզբունքով կարողացել է ինքն իր ծախսերը հոգալ եւ նոր ապրանքներ կարողանալ հիմնադրել նշեցիք որ Երևանում տարբեր կա տարբեր խանութներում ներկայացված է ապրանքի տեսականին կնշեի կխնդրեի որ նշեք թե որտեղ եւ արդյոք ցանկություն չկա ձեր սեփականը ունենալ եւ որոշում ա, ունենք նոթ մոտ վաճառասրահում ծածդրված Tashir Street-ի փոքրիկ զարգործ երի խանութի սուվենիրային ունենք սակուրա գրամով ծածարրված որոշտեսականի բնականաբար ցանկություն կա մեր սեփականը հիմնելու բայց հասկանում ենք որ դրան պետք է հասնել որոշակի քայլերից հետո այս պահին Նախatasumenk avelishat vacharaketerum unanel arten branda instentner, ashqatanqner tarvuman aitugutyam, yerevithe dran ka hajorti sephakan vacharaket himnela։ Noyemberyan khanakum unank arvestanots tsutsasrah, vortegavor karoghanumenk entunel yurerin, inchu che naev turisterin, ovker karogen gal, tegum irents tsangkutyam yev mer mentorutyam vorove produkt sephakan ujerov nahagetsel, aynov het ev ait produkt verchnakan arten teski bereluts heto tsangkutyan depkum gnelda։ Himnakan patverner որտեղից են լինում Հիմնական պատվերները ամբողջ Հայաստան տարածքով երևի թե ունենում ենք պատվերներ, քանի որ on-line աշխատելը Facebook-յան եւ Instagram-յան էջում բավականին <strong>պրոդուկտիվ է:</strong> Նաեւ համագործակցում ենք Bay Armenian Kai-ի հետ, որի որոնց միջոցով արդեն ունեցել ենք արտասահման ուղարկելու դրական փորձ: Եվ այդ ուղությամբ եւս աշխատում են։ Ես ուզում եի հարցնել, դուք կանխեցիք իմ հարցը։ Բայ առմենիա հարթակի հարթակը բավականին մեծ բիզնեսների թե փոքր բիզնեսների օգնում է այդ հարցում։ Նունե, հետաքրքիր է նոեմբերյան համայնքում այս պահին գործարարությունը ինչ մակարդակում է, դուք հիմքերը ինչ որ ճափով դրել եք։ Եվ արդյոք միտում ունի զարգանալ։ Բնականաբար միտում ունի զարգանալու գործարարությունը այն փուլում, երբ որ մենք հիմնադրել են ենք եւ հիմա բավականին տարբեր են սկսած նրանից, որ սկզբնական փուլում ամբողջությամբ հունքը դերք ձзерք էինք ելում դրսից, հիմա արդեն տեղի արտադրողները տեսնելով նկատելով որևէ դրական տեղաշարժ, արդեն փորձում են իրենք╚ել հունք ներկրել, որը պիսի փոխադարձ համագործակցությունը զարգանա նաև այդ մասին խոսելով կցանկանամ ավելացնել որ որպես այսպես ասած ճակերտավոր ապրանք մենք առաջարկում ենք նաև երաճապ մոդելավորման եւ գրաֆիկ դիզայնի դասընթացներ վիտրում աշխատարանում ապա են իրականացնում ենք երամիսիա դասընթացներ որոնց ավարտին մասնագիտները հնարավորություն են ունենում մեր աշխատարանում, մեր հաստոցների վրա իրենց սեփական նախագծից նախագծած <strong>պրոդուկտը</strong> վերջնական <strong>պրոդուկտի</strong> վերածել, այսպիսով նրանց ստացած տեսական գիտելիքները ամբողջությամբ կարողանում են գործնականում կիրառել, ոչ թե քնեցնել mm -hmm. գիտելիքները։ Այդ աշխատարանը վիտրումը նաև կրթական կոմպոնենտ է։ Այո, այս աշխատարանը հիմնելով մենք նպատակ ենք ունեցել խթանել մարզում նաև գործարարության զարգացումը, ինչու՞ չէ, քանի որ հնարավորություն ենք տալիս ինչու՞ առումով մեր մասնակիցներին դասընթացներն անցած մասնակիցներին օգտվելով մեր հաստոցներից կարողանան իրենց սեփական <strong>պրոդուկտը</strong> նախագծել եւ բիզնես իրականացնել։ Ինչու՞ չէ, նայած տանտանը նստած ապվերներ կարողանան ընդունել երրաչափ մոդելավորման ինչ որ <strong>պրոդուկտներ</strong> իրականացնելու ու մաստով եւ մարզիները ուժը օգտագործվի մարզում ոչ թե ձկտի մարզից դուրս բկնել։ Արդեն megenarkel e da Այո, արդեն մեկնարկել է ու հաջողված փորձ ունենք։ Իսկ տարիքային սահմանափակումներ կան թե բոլորին ընդունում եք։ Չէ, տարիքային սահմանափակումներ չկան, բոլորին ընդունում ենք անկախ տարիքից, նաև համագործակցում ենք նոյեմբերյանի Պետական քոլեջի հետ, որը քոլեջի որոշակի ինչ որ պահանջներին համապատասխան ուսանողները կարողանան անվճար դասեր ստանալ ապակայի մասին ինչ-որ ճափով խոսեցիք, բայց մի քիչ էլ եթե փակագծերը ցածենք, այլի ինչ նորություններ սпас են վիտրումի հետևորդները, հաճախորդները։ Նորությունների մասով երևի թե սпас են մեր բրենդային ցուցասրահներին, մեր բրենդային նաև ներկայացվածությանը տարբեր խանութներում նաև նոր <strong>պրոդուկտներ, քանի որ լուսամփոփների մասով նախագծում ենք նոր ավելի նորագույն տեխնոլոգիաներով հագեցված լուսամփոփներ, բայց շատ չեմ ուզում շակերտները ցածել, երբ mm -hmm. որ արդեն հստակ վերջնական <strong>պրոդուկտ կունենանք, արդեն սիրով կներկայացնենք։ Հաղորդման ավարտին հավելում ունեմ եւ քանի որ սիրանուշը տաղավարում, չէ, իր կողմից էլ ինքնոր խոսք որ վստահաբար գիտեք նակասեր եթե լիներ տաղավարում։</strong> а nach usumam shnorakalutyun haytnel avartin zer hraveri hamar bavakanin hetakrkir zruitsi hamar siranoshi anunits yerevithe inch vor esteg hynchhetsvets im veranov vstahabar kisumen nayev siranusha kanivor mer inchpes nashhetsi mer tesla kana vitrumi masov yev arhasarak mer arzeknera shat hamapatasxanumen yev shat lratsnumen girar Ա կցանկանայի ավելացնել նաեւ որ մեր բիզնեսի սիրանոշի սիրաց արտահայտությունը դրա համար եմ ասում որ մեր բիզնեսի հիմքում մեր որպես մուսա հա հանդիսանում է բնություն այսինքն մենք ոքեշն ճվում ենք բնությունից ու փորձում ենք մեր բոլոր ապրանքներում բնությունից որևէ մասնիկներ լինի դա ցաղկային, բուսական կամ ինչ որ կենթանական ահա անպայման ներառել Շնորհակալ եմ ծրացի համար։ Հարգելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, ցորցարալ հինգ շաբթին էր մեր եթերում Բիզնեսի անատոմիայի շորժանակներում այսօր մեր տաղավարում հյուրընկալել էին Նունե Ազիզյանին Վիտրումի համահիմնադիր։ Տաղավարու Մոնիկա Մամյանը աշխատեց այսօրվա համար այսքանը կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Հաջողություն։